Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation եւ Արարատ Promotions-ը ներկայացնում են։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում է Muay Thai հաղորդաշարը եւ ձեզ հետ է պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ի նախագահ Արամ Աբրամյանը։ Շարունակում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել Արարատ Fight պրոֆեսիոնալ միջազգային մրցաշար եւ այսօր դիտելու ենք շատ հետաքրքիր դիտարժան մենամարտ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Հայաստանի մարզիկների ներքո։ Եվ այսպես դիմավորեք Super Fight մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայացնող Մեհդի Լալի։ Իսլամական Հանրապետության մարզիկը արդեն ռինգում է եւ նրա հակառակորդն է այս մենամարտում Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ի սան Արարատ Fight ակումբը ներկայացնող Ռոման Քալաշյանը դիմավորենք Մեր մարզիկը արդեն հրինգում է Ռոման Տորնադո Քալաշյան Հայաստան ընդեմ Մեհդի Լալի Իրանի Իսլամական Հանրապետություն Մենամարտի ռեգլամենտն է 3 ռաունդ յուրաքանչյուրը 3-ական րոպե տևողությամբ ոչ ոքի արձանագրվելու դեպքում գրանցվում է ավելանում է եւս 1 լրացուցիչ էքստրա ռաունդ Մենամարտի օրենքներն են Muay Thai օրենքները, այսինքն թույլատրվում է հարվածել ոտքերով, ձեռքերով, ծնկներով եւ արմունկներով, թույլատրվում է հարվածել հակառակորդին գլինչ բռնվածքում, թույլատրվում է շրջադարձ հարվածներ ոտքերով եւ ձեռքերով, թույլատրվում է կծումներ, արգելված է հարվածել ողնաշարին, ծոծրակին, աչուկային շրջանին, ինչպես նաեւ արգելված է հարվածել եթե հակառակորդը գտնվում է ցանկաց վիճակում կամ յուրաքանչյուր երրորդ կետով կպնում է ռինգի հատակին։ Եվ այսպես Մեհդի Լալի Իրանի Իսլամական Հանրապետություն ընդդեմ Ռոման Տորնադո Քալաշյան Հայաստան։ Ռինգի ռեֆերին է Պետրոս Մարտիրոսյանը Արարատ Fight Promotion-ը ներկայացնող եւ պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ը ներկայացնող Մենամարտը սկսված է հարգելիներս առաջին ռաունդն է եւ տեսնում ենք մեր մարզիկը գրավեց ռինգի կենտրոնը եւ փորձում է թելադրել այս մենամարտում ահա Մեհդի Լալին փորձեց լոկի քարված անցկացնել Ռոման Քալաշյանը զգոն էր
Կլինչ բռնվածք եւ քիչ էր մնում մեր մարզի կհայտնվեր ռինգից դուրս։ Բավականին ծանր մենամարտ է սպասում մեր մարզիկին, որտեվ Մեհդի Լալին բավականին փորձառու մարզիկ է, տիտղոսակի մարզիկ է, լավ պատրաստված, եւ տեսնենք ինչ տեղի կունենա այս մենամարտում։ Լոկիկ հարված Ռոման Քալաշյանի կատարմամբ կլինչ բռնված, կլինչուն թույլատրում է հարվածել ծնկներով, հարգելի հեռուստադիտողներ, եւ յուրաքանչյուր հարված, եթե հասնում է նպատակին, գրանցվում է միավոր։ Ընդհանրապես յուրաքանչյուր հարված մեկական միավոր է բերում մարզիկին, եթե մաքուր հասնում է նպատակին։ Կրկին կլինչ բռնվածք եւ ծնկի աշխատանք ենք նկատում երկու մարզիկների կատարմամբ։ Այստեղ մրցավարը կբաժանի եւ մենամարտը կշարունակվի։ Հիշեցնեմ, սա Արարատ Fight երկուս միջազգային պրոֆեսիոնալ մրցաշարն է, Super Fight Ռոման Քալաշյան ընդդեմ Մեհդի Լալի, մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ։ Հա, մեր մարզիկը փորձեց շրջադարձ հարված անցկացնել, Մեհդի Լալին բավականին գրագետ դուրս եկավ եւ հարվածը չկպավ նրան։ Ահա, կրկին տեսնում ենք կարողացավ լոու քիք հարվածով Ռոման Քալաշյանը իր հակառակորդին գցել հատակին, մենամարտը շարունակվում է։ Շրջադարձ հարված արմունկով փորձեց անցկացնել Մեհդի Լալին, բայց մեր մարզիկը զգոն էր եւ ժամանակին եւ ճիշտ կարողացավ պաշտպանվել։ Մենամարտը շարունակվում է։ Մենք դիտում ենք առաջին ռաունդը։ Այս մրցաշարը ձեզ համար մեծ սիրով պատրաստում է Արարատ Promotions-ը, հարգելի հեռուստադիտողներ եւ պրոֆեսիոնալ Muay Thai Federation։ Այս մենամարտերը շարունակական բնույթ են կրելու, որպեսզի հատակ ստեղծեն, մրցահատակ ստեղծեն տարբեր պետությունները ներկայացնող պրոֆեսիոնալ մարզիկների համար, որպեսզի կարողանան մենամարտեն մեր հայ մարզիկների դեմ։ Եվ ահա տեսան, կրկին կլինչ բռնվածք եւ չկար աշխատանք, ռեֆերին բաժանեց։ Մենամարտը շարունակվում է, բավականին հագեցված է առաջին ռաունդը։ Երկու մարզիկներն էլ շատ զգոն են առաջին ռաունդում, ահա կրկին կլինչ բռնվածք, եւ հիշեցնեմ, որ այս կլինչ բռնվածքը բավականին մեծ էներգիա է պահանջում եւ մեծ ռեսուրսներ, մեծ ծավալի ուժ է տանում յուրաքանչյուր մարզիկից կլինչը, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ տեսանք, առաջին ռաունդում բավականին մեծ քանակի կլինչ տեղի ունեցավ, երկու մարզիկներն էլ հեռար տարածությունից մտնում էին կլինչ, այնտեղ փորձում էին ծնկներով աշխատել։ Ամեն դեպքում առաջին ռաունդը ավարտվեց գրեթե հավասար արդյունքով։ Հավասար մենամարտ դիտեցինք առաջին ռաունդում, ահա երկրորդ ռաունդն է հայտարարված։ Իսկ ես հիշեցնեմ, որ այս մենամարտում միմյանց դեմ պայքարում են Կարմիր Անկյան մարզիկ, Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայացնող Մեհդի Լալին, եւ Կապուտ Անկյան մարզիկ, Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ի սան Արարատ Fight ակումբը ներկայացնող Ռոման Տորնադո Քալաշյանը։ Կրկին հիշեցնեմ, բավականին փորձառու մարզիկ է, իր կարիերայի ընթացքում անցկացրել է շատ, ինչպես սիրողական, այնպես էլ պրոֆեսիոնալ մենամարտեր, եւ հասկանալով, որ Մեհդի Լալին շատ գրագետ, ուժեղ եւ լավ պատրաստված մարզիկ է, Ռոման Քալաշյանի մարշական անձնակազմ Ռոման Քալաշյանի հետ մտածել էին մարտավարություն, որ Ռոման Քալաշյանը պետք է մենամարտեր բավականին զգուշ, որպեսի բաց չթողեր արմնկի հարվածը, ահա տեսեք, այստեղ արմնկի հարվածը անցկացրեց Պարսկաստանը ներկայացնող մարզիկը։ Մենամարտը շարունակվում է, արդեն դիտում ենք երկրորդ ռաունդը, լոու քիք հարված Մեհդի Լալիի կատարմամբ հասավ նպատակին եւ բերեց նրան մեկական միավոր։ Շրջադարձ հարված, որը հասավ նպատակին Ռոման Քալաշյանի կատարմամբ, մի փոքր հուշկու լիներ հարվածը եւ արմունկը ճիշտ դրված լիներ, միգուցե սա լիներ մենամարտի վերջը։ Եվ տեսանք, այս դրվակում Մեհդի Լալին գլխով փորձում էր հրել Ռոման Քալաշյանին, եւ Ռոման Քալաշյանը նմանատիպ գործողությամբ պատասխանեց, ինչից դժգոհում է Մեհդի Լալին։ Այո, շատ ծանր մենամարտ է, թեժ մենամարտ է, տեսնում ենք մարզիկները երկուսն էլ մեծ ցանկություն ունեն այս մենամարտում հաղթանակի հասնելու,
Անզիջում պայքար ենք նկատում հարգելի հերոստատիտողներ, իսկ սա ընդամենը երկրորդ ռաունդն է եւ արջևում կա դեռևս 1 ռաունդ։ Կրկին արդեն տեսնում ենք Մեհդի Լալին է գրավել ռինգի կենտրոնը, իսկ Ռոման Քալաշյանը փորձում է աշխատելով երկրորդ համար բռնել հուշկու հարված իր հակառակորդին, անցկացնել հուշկու հարված կրկին կլինչ բռնվածք եւ կրկին տեսնում ենք կլինչ բռնվածքում մեծ ծավալի աշխատանք, ռեֆերին կբաժանի եւ մենամարտը կշարունակվի։ Կրկին Ռոման Քալաշյանը երկրորդ համարով կարողանում է լոու քիք հարված անցկացնել, այստեղ ծնկի հարված Մեհդի Լալի կատարմամբ կրկին կլինչ բռնվածք, ռեֆերին ստիպված կբաժանի եւ մենամարտը կշարունակվի։ Շատ ծանր մենամարտ է, անընդհատ մարզիկները մտնում են կլինչ բռնվածքի, ինչը կրկին դժվարացնում է այս մենամարտը, քանի որ հիշեցնեմ, կլինչը շատ մեծ ռեսուրս է պահանջում եւ մեծ ուժեր է կլանում։ Եվ ինչ ենք տեսնում, Մեհդի Լալին անընդմեջ փորձում է մտնել կլինչ բռնվածք, իսկ մեր մարզիկը ավելի հակված է աշխատել հեռահար տարածությունից, ինչպես նոր տեսանք, հեռահար տարածությունից անցկացնել սերիական աշխատանքներ, եւ կլինչում նկատում ենք Մեհդի Լալին կարողացավ մի քանի ծնկի հարված անցկացնել։ Մատուցենք արժանին մեր մարզիկին, շատ ճիշտ է իրան դրսևորում կլինչում եւ կարողանում է ճիշտ ընդունել այդ հարվածները։ Մենամարտը շարունակվում է, այստեղ տեսանք Արմենկի հարված ծոծրակի։ Կրկին կլինչ բռնվածք, շատ ծանր մենամարտ է, հարգելի հերոստատիտողներ, իսկ ես հիշեցնեմ հարգելիներս, եթե ունեք որևիցե հարցեր Muay Thai մարզաձևի հետ կապված կամ այս միջոցառման մրցաշարի հետ կապված, անմիջապես զանգարեք մեզ 091-99-9030 հեռախոսահամարով կամ պարզապես այցելեք մեր Facebook-յան էջերը, որը տեսնում եք ձեր էկրաններին. Armenian Muay Thai Federation եւ Ararat Promotions։ Ավարտված է նաեւ երկրորդ ռաունդը այս ծանրագույն մենամարտի։ Երկու ռաունդների արդյունքում շատ դժվար է արձանագրել այս մենամարտի ֆավորիտին, քանի որ հավասար մենամարտ ենք նկատում, հեռահար տարածությունից մեր մարզիկն է կարողանում միավորներ վաստակել։ Կլինչում տեսանք Պարսիկ մարզիկը ունեցավ հաջողություն 2-3 դրվակներում եւ ցնկի հարվածներով միավոր վաստակեց, այնպես որ իմ կարծիքով մինչ այս պահը մենամարտը հավասար է եւ երրորդ ռաունդը պետք է ի հայտ բերի այս մենամարտի հաղթողին։ Ի վերջո, եթե երրորդ ռաունդում էլ չկարողանանք ի հայտ բերել այս մենամարտի հաղթողին, ապա կավելացվի լրացուցիչ 4-րդ էքստրա ռաունդը, որը արդեն ի հայտ կբերի այս մենամարտի հաղթողին։ Երրորդ ռաունդը մեկնարկել է եւ տեսնում ենք մարտավարության մեջ դեռևս բան չի փոխվել։ Մեհդի Լալին կրկին փորձում է եւ ձգտում է մտնել միջին եւ մոտիկ տարածություն եւ այնտեղից կլինչ բռնվածքում ծնկի հարվածներ անցկացնել։ Իսկ մեր հայ մարզիկը Ռոման Քալաշյանը գերադասում է աշխատել հեռահար տարածությունից, քանի որ հեռահար տարածության վրա նա ավելի հաջողակ է անցկացնում հարվածները, սերիական եւ կոմբինացիոն աշխատանքը ավելի հաջողակ է նրա մոտ ստացվում։ Մենամարտը շարունակվում է, ամեն դեպքում շատ ծանր, դիտարժան եւ բովանդակալից մենամարտ ենք դիտում, հարգելի հերոստատիտողներ, Muay Thai օրենքներով է այս մենամարտը։ Կրկին տեսանք լոու քիք հարվածներ երկու մարզիկների կատարմամբ։ Մեր մարզիկը պատրաստում է գրոհի, շրջադարձ հարված արդեն Մեհդի Լալիի կատարմամբ եւ գեղեցիկ շրջադարձ հարված ոտքով, որը հասնում է նպատակին եւ կարծես թե Մեհդի Լալին մի փոքր ցնցվեց այս հարվածից, եւ տեսեք որքան արագ առաջ է նետվում, որպիսի ետ բերի կորցրած միավորը։ Այո, գեղեցիկ հարված կատարեց մեր մարզիկը, շրջադարձ եւ արագ, որը հասավ նպատակին, եւ գեղեցիկ էր եւ նպատակային։ Կրկին կլինչ բռնվածք, չկա աշխատանք եւ մրցավարը բնականաբար կբաժանի եւ այս մենամարտը կշարունակվի։
Հիշեցնեմ, սա արդեն երրորդ ռաունդն ենք դիտում հարգելի հեռուստադիտողներ, Արարատ Fight 2 պրոֆեսիոնալ մրցաշար, Սուպերմենամարտ մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ, Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայացնող Մեհդի Լալին ընդդեմ մեր Մարզիկի Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող Ռոման Տորնադո Քալաշյանի եւ երրորդ ռաունդները անցել են փոխնի փող հաջողությամբ։ Երկու մարզիկներն էլ ունեցել են հաջողություն եւ նպատակային աշխատանք են ունեցել, գրեթե հավասար մենամարտ է մինչ այս պահը։ Շրջադարձ Արմանկի հարված Ռոմանի կատարմամբ, որը կրկին հասնում է նպատակին եւ դիպուկ հարված է նրա կատարմամբ, այդպես էլ պետք է շարունակի մեր մարզիկը, կրկին փորձում է այդ շրջադարձ հարված, այստեղ կլինչ բռնվածք եւ տեսեք, շատ արագ Ռոման Քալաշյանը սեղմում է իր հակառակորդին ռինգի պարաններին, սահմանափակելով նրա շարժումները եւ հարվածները։ Մենամարտը շարունակվում է, երրորդ ռաունդն ենք դիտում, շատ ծանր մենամարտ, մեծ ծավալի աշխատանք երկու մարզիկների կատարմամբ, կրկին կլինչ, ծանրագույն աշխատանք։ Եվ արդեն Մեհդի Լալին տեսնում ենք, շատ արագ փորձում է նետվել առաջ, լոու քիք հարված, որը հասնում է նպատակին, եւ ավարտված է նաեւ երրորդ ռաունդը, հարգելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր մենամարտ է, տեսնենք պաշտոնապես որոշումը այս մենամարտի հաղթողի նկատմամբ։ Հավասար մենամարտում անցան բոլոր 3 ռաունդները եւ ի հայտ բերել հաղթողին 3 ռաունդների արդյունքում շատ դժվար կլինի կողային եւ գլխավոր մրցավարին, ամեն դեպքում տեսնենք ինչ որոշում կայացրեցին մրցավարները։ Մեհդի Լալի դեմ Ռոման Քալաշյանի, մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ։ Ամբողջ մենամարտը անցավ փոխնի փող հաջողություններով, հարգելի հեռուստադիտողներ, եթե մեկ մարզիկը վաստակում էր միավոր, ապա մյուս մարզիկը շատ արագ փորձում էր այդ կորցրած միավորը ետ բերել։ Եվ տեսնենք, ահա տեսնում ենք, մարզիկները պատրաստ են լսել այս մենամարտի վերջնական արդյունքը, եւ տեսեք ինչ է տեղի ունենում։ Այո, սա շատ ճիշտ որոշում է, քանի որ հավասար մենամարտ էր, ավելացվում է լրացուցիչ էքստրա ռաունդը, հարգելի հեռուստադիտողներ, 4-րդ ռաունդը, որը արդեն վերջնականապես կորոշի այս մենամարտի հաղթողին, ես կասեի այս ծանրագույն մենամարտի հաղթողին։ Եվ այսպես դիտում ենք լրացուցիչ 4-րդ էքստրա ռաունդ, Մեհդի Լալի, Իրանի Իսլամական Հանրապետություն, ընդդեմ Ռոման Տորնադո Քալաշյան, Հայաստանի Հանրապետություն, Մուայթայ օրենքներով 4-րդ ռաունդ, մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ։ Ահա մարզիկները արդեն պատրաստ են 4-րդ ռաունդին եւ մեր մարզիկին պետք է շատ ակտիվ աշխատել, խելացի եւ ակտիվ, ինչի համար խելացի, որպիսի բաց չթողի հարված, եւ ակտիվ, որպիսի կարողանա ավելի շատ հարվածներ վաստակել Ռոմանը 4-րդ ռաունդում, քանի որ շատ կարևոր է մեզ համար հաղթանակը։ Մեծ աշխատանք էր կատարված մինչ այս պահը եւ մեկնարկում է արդեն այս հետաքրքիր մենամարտի 4-րդ ռաունդը, հարգելի հեռուստադիտողներ, պատկերը չի փոխվել, տեսնում ենք Մեհդի Լալին անմիջապես փորձում է գրավել ռինգի կենտրոնը, սակայն մեր մարզիկը շատ ակտիվ է, ահա կոմբինացիոն աշխատանք, ափսոս վրիպեց, Մեհդի Լալին ժամանակին կարողացավ դուրս գալ եւ ձախ ձեռքի հարվածը հասնում է նպատակին Ռոմանի կատարմամբ, այստեղ տեսեք Ռոման Քալաշյանը հայտնվեց ռինգից դուրս, այո Մեհդի Լալին կարողացավ գործողությունով Ռոման Քալաշյանին դուրս հանել ռինգից, սա բան չի նշանակում, մենամարտը շարունակում է, հարգելի հեռուստադիտողներ, եւ տեսնում ենք Ռոման Քալաշյանը փորձում է լոու քիք հարված անցկացնել, կրկին կլինչ բռնվածք, ծնկի հարված Մեհդի Լալիի կատարմամբ, պաշտպանությունը տեղում է մեր մարզիկի, 4-րդ ռաունդը շարունակվում է,
Երկուսն էլ հիշեցնեմ, արդեն մենամարտում են 4-րդ ռաունդը, բավականին ծանր մենամարտ էր։ Այս մենամարտը մեծ ծավալի աշխատանք են կատարել մարզիկները եւ կարծես թե հոգնածություն է նկատվում արդեն, սակայն մենամարտը շարունակվում է, կլինչ բռնվածք ենք տեսնում, փորձում է Մեհդի Լալին Արմենկի հարվածներ անցկացնել։ Ռոման Քալաշյանը կարողանում է շատ գրագետ պաշտպանվել։ Որսում է իր հարվածի պահը մեր մարզիկը և կրկին շրջադարձ հարվածը հասնում է նպատակին, կրունկի հարվածը հասնում է Մեհդի Լալիի գլխի հատվածին և միավորը բերում մեր մարզիկին, շրջադարձ հարված ձեռքով, որը կրկին հասավ նպատակին Ռոման Քալաշյանի կատարմամբ, կլինչ բռնվածք գործողություն չկա, ռեֆերին կբաժանի մարզիկներին։ 4-րդ ռաունդի վերջնամասում պետք է շատ ակտիվ լինել մեր մարզիկին, որպեսզի կարողանա հաղթող ճանաչվել։ Ահա գեղեցիկ ձախ ձեռքի հարված, այնուհետև ծնկի հարված Ռոմանի կատարմամբ, երկուսն էլ հասնում են նպատակին։ Յուրաքանչյուր միավոր այս ռաունդում շատ կարևոր է, հարգելի հեռուստադիտողներ։ Ահա կրկին տեսնում ենք մենամարտը շարունակվում է, կրկին շրջադարձ բեքֆիստ հարվածը ձեռքով, որը հասնում է նպատակին Ռոմանի կատարմամբ, կլինչ բռնվածք մրցավարը բաժանում է։ Նկատեցինք, մի քանի միավոր կարողացավ վաստակել մեր մարզիկը, որը կարող է վճռորոշ լինել այս մենամարտում, և ձախ ձեռքի հարվածը հասնում է նպատակին, կլինչ պետք է սահմանափակել Մեհդիի շարժումները, որպեսզի չկարողանա հարվածել կլինչում։ Տեսնում ենք, որքան հոգնած և սպառված վիճակում են մարզիկները, երկուսն էլ հոգնել են արդեն 4-րդ ռաունդի, հարգելի հեռուստադիտողներ։ Առաջին ռաունդից աշխատել նույն տեմպով բավականին դժվար է և մեծ ֆունկցիոնալ պատրաստվածություն է պետք։ Այստեղ կլինչ բռնվածք մեր մարզիկի կողմից և մեկական ծնկի հարված անցկացրեց, և կրկին բեքֆիստ հարվածը հասնում է նպատակին Ռոմանի կատարմամբ։ Տեսնում ենք, կլինչուն փորձում է արմնկի հարվածներ անցկացնել մեր մարզիկը, մի փոքր ակտիվ է 4-րդ ռաունդում, ինչը շատ կարևոր է, և արդեն տեսնում ենք, նետվում է առաջ, փորձում է ևս ավել միավորներ վաստակել մեր մարզիկը, իսկ Մեհդի Լալին կարծես թե բավականին հոգնել և սպառվել է, և ավարտվեց 4-րդ ռաունդը։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, իմ կարծիքով 4-րդ ռաունդում մեր մարզիկը 4-րդ ռաունդի նամանավանդ վերջնամասում կեսից հետո ավելի ակտիվ էր, իսկ դա շատ կարևոր է, ավելի մեծ քանակի միավորներ վաստակեց, մեկական միավորի տարբերությունը այս մենամարտում կարող է լինել վճռորոշ, և մրցավարները այդ մեկական հարվածը անպայման հաշվի են առնում, ակտիվությունը, ագրեսիվությունը և բնականաբար հաղթանակի հանդեպ մեծ ցանկությունը, և տեսնենք այս մենամարտում, ծանրագույն մենամարտում, ով կճանաչվի հաղթող։ Արարատ Fight 2 սուպեր մենամարտ, Մեհդի Լալի Իրանի Իսլամական Հանրապետություն ընդդեմ Ռոման Տորնադո Քալաշյան Հայաստանի Հանրապետություն, մինչև 67 կիլոգրամ քաշային կարգ։ Ամեն դեպքում գեղեցիկ մենամարտ էր, երկու մարզիկներ էլ անցկացրեցին մեծ ծավալի աշխատանք։ Մնում է միայն տեսնենք, թե ով այս ծանրագույն մենամարտում կտոնի հաղթանակը, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես պատրաստվենք մրցավարների որոշմանը, և այս մենամարտում հաղթող է ճանաչվում Այո, հարգելի հեռուստադիտողներ, հաղթող է ճանաչվում Հայաստանը ներկայացնող Ռոման Տորնադո Քալաշյանը։ Շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ հաղթանակի հետ կապված, շնորհավորում եմ Ռոման Քալաշյանին, շնորհավորում եմ ողջ մարզչական անձնակազմին, շնորհավորում եմ Արարատ Promotion-ին և Professional Muay Thai Federation-ին այս գեղեցիկ մենամարտի և հաղթանակի հետ կապված։
Հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք հարցեր, զանգարեք մեզ 091-99-930 հեռախոսահամարին կամ պարզապես այցելեք մեր Facebook-յան էջերը, որը տեսնում եք ձեր էկրաններին. Armenian Muay Thai Federation և Ararat Promotions. Շնորհակալություն, որ մեզ հետ եք, եղեք առողջ, ցտեսություն։